Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ավելի քան 100,000 մուտքի վիզա են չեղարկել նախագահ Դոնալդ Թրամփի ներգաղթին վերաբերող հրամանագրի ստորագրումից հետո, գրում է Վաշինգտոն Փոստը։ Հակառակ դրան Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը հայտարարել է, որ բողոքարկելու է այդ որոշումը։ Հրամանագրի ստորագրումից հետո Միացյալ Նահանգներում եւ այլ երկրներում բողոքի ցույցեր են անցկացվում Թրամփի քաղաքականության դեմ, իսկ Ամերիկայի մի շարք նահանգների դատարաններ կասեցրեցին հրամանագիրը։ Նախագահ Թրամփի դեմ մի քանի հայց է ներկայացվել, այդ թվում Վաշինգտոն նահանգի դատախազի կողմից։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի այն հրամանագիրը, որով 90 օրով արգելվում է մուտքը Ամերիկա, առավելապես մահմեդական բնակչության որոշ երկրների քաղաքացիներին, լուրջ դժգոհություն է առաջացրել ոչ միայն Միացյալ Նահանգներում, այլ նաև երկրից դուրս, մասնավորապես մահմեդական աշխարհում, հայտնել է Ալ Սումարիա հեռուստաալիքը։ Իրաքի խորհրդարանը քվեարկել է Միացյալ Նահանգների դեմ համապատասխան որոշմամբ։ Ըստ հեռուստաալիքի, Իրաքի պատգամավորները կոչ են արել Միացյալ ազգերի կազմակերպության ու Արաբական պետությունների լիգային համապատասխան որոշում ընդունել Թրամփի գործողությունների վերաբերյալ։ Բացի այդ, խորհրդարանը կոչ է արել Իսլամական համագործակցության կազմակերպությանը միավորվել, քանի որ Միացյալ Նահանգների որոշումը ազդում է մահմենական երկրների հարաբերությունների վրա։ Սիրով հայտնում ենք մեր հայրենակիցներին, որ Արձագանքի հաղորդումները կարող են դիտել բացելով ardzagangtv.com website-ը։ Հատկապես մեր այն հայրենակիցները, որոնք չունեն հնարավորություն մեր հաղորդումները դիտել հեռուստաէկրանից, կարող են դիտել կոմպյուտերի միջոցով, ցանկացած ժամին, ցանկացած երկրում ու քաղաքում։ Ուրեմն հիշեք, ardzagangtv.com եւ Արձագանքը կբացվի ձեր առջև իր հաղորդումներով։ Ամերիկյան Ռասմուսեն Ռեփերսի հարցման համաձայն ամերիկացիների 57%-ը սատարում են Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնած ներգաղթի սահմանափակմանը։ Ընկերությունը հետաքննությունը կատարել է հեռախոսով եւ համացանցով։ Հարցման մասնակիցների 57%-ը դրական են գնահատել նախագահի հրամանագիրը, իսկ 33%-ը բացասական, 10%-ը դժվարացել է պատասխանել։ Հարցման արդյունքները վկայում են, որ մասնակիցների կեսից ավելին հավանություն են տալիս Միացյալ Նահանգների վիզաների տրամադրման ժամանակավոր կասեցմանը։ Նշվում է, որ Թրամփի հրամանագիրը ուղղված է փախստականների ավելի մանրակրկից ստուգմանը, որպեսզի ծայրահեղական իսլամիստ ահաբեկիչները մուտք չգործեն Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի հայ դատի հանձնախումբը հայտարարություն է տարածել Դոնալդ Թրամփի հրամանագրի վերաբերյալ, մասնավորապես. Մերձավոր արևելքից ժամանած հայերը չհուսահատվեն, քանի որ դեռևս հասկանալի չէ, ինչպես է օրենքը ազդելու Միացյալ Նահանգների քաղաքացի չհանդիսացող անձանց ու նրանց ընտանիքների վրա։ Ավելի քան 65 տարի Նյու Յորքի Ֆլաշինգի հայտունը մեծ հոգատարությամբ խնամում է մեր արեցներին եւ առողջական խնդիրներ ունեցողներին։ Դա հայ համայնքի առատաձեռնության շնորհիվ է, որը շարունակվեց մեծ եղեռնից փրկվածների նախաձեռնած գործը։ Մեծը Նյու Յորքի շրջանի հայ համայնքի մեծացման հետ տեղի բնակիչների պահանջներ ու ցանկությունները ևս մեծացան։ Եվ այդ պատճառով հայտան տնօրենների խորհուրդը որոշեց տեղափոխվել ավելի մեծ եւ հարմարավետ տարածք մեր տարեցներին ավելի բարեկեցիկ պայմաններ ստեղծելու համար։
Չնայած որ երկարատև աշխատանքից հետո շենքը վաճառվեց, բայց ըստ պայմանավորվածության հայտունը այդ տարածքը գործածի մինչև 2018 թվականը։ Իր նոր տարածքը կունենա ավելի սենյակներ, պետկարաններ, մասնավոր հիվանդների համար ավելի հարմարավետ եւ ժամանակակից բժշկելու հնարավորություն։ Նյու Յորքի հայտունը բաց է, լիարժեք գործում է եւ կգործի մինչև նոր տարածք տեղափոխվելը։ Նոր տարածք այժմյան բնակիչները կտեղափոխվեն շատ հանգիստ եւ ապահով հայ տան աշխատակիցների շնորհիվ։ Նոր տարածքը հնարավորություն կստեղծի էլ ավելի ընդգրկել մեր այն հայրենակիցներին, ովքեր կցանկանան իրենց ծերացած եւ վատարող ծնողներին ստեղծել հանգիստ եւ ապահով կյանք։ Անցյալ տարի Միացյալ Նահանգները գնեցին Հայաստանի Հանրապետությունում Որոտանի հիդրոէլեկտրոկայանը եւ այն համարվում է ամենախոշոր ամերիկյան մասնավոր ներդրումը Հայաստանի ողջ պատմության ընթացքում ու առաջին ամերիկյան ներդրումը Հայաստանի էլեկտրոհամակարգում, ասել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Ռիչարդ Միլսը, նշելով նաեւ, որ Կոնտուր Գլոբալ ընկերությունը պլանավորում է առաջիկա մի քանի տարիների ընթացքում ներդնել ավելի քան 70 միլիոն դոլար եւ ստեղծել մոտ 150 աշխատատեղ։ Իսկ ամերիկյան Lydian International ընկերությունը Հայաստանի Ամուրսարի հանքավայրի շինարարական աշխատանքներին 2016-2018 թվականներին կներդնի շուրջ 370 միլիոն դոլար եւ շահագործման 10 տարիների ընթացքում կաշխատեն շուրջ 700 հոգի։ Ըստ դեսպան Ռիչարդ Միլսի, մոտակա տարիներին Կոնտուր Գլոբալի եւ Lydian International-ի կոմիս ներդրումները Հայաստանի Հանրապետությունում կկազմեն մոտ 5 միլիարդ դոլար։ Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի արևելյան շրջանի մասնաճյուղը կազմակերպում է իր տարեկան բարեգործական երեկոն, ուրբաթ մարտի 10-ին երեկոյան ժամը 7-ից 11-ը Մանհաթենի The Park գեղեցկատես սրահում։ Ին նպաստ Հայաստանի Ալավերդի շրջանի Աղթալա գյուղի։ Գյուղի մթնոլորտը ըստ միջազգային չափանիշների թունավորված է, որտեղ ապրում են շուրջ 500 երեխա։ Հայաստան համահայկական հիմնադրամի Ամերիկայի արևելյան շրջանի մասնաճյուղը ստանձնել է այդ օթի մաքրման աշխատանքները, որը պետք է իրականացնի ամերիկյան Poor Earth կազմակերպությունը։ Մասնակցելով այս ազգօգուտ երեկոյին, դուք ձեր նպաստ եք բերեք հայրենի երկրի բարեկարգմանը եւ միևնույն ժամանակ հաճույք կստանաք ԵԵ Sisters երաժշտախմբի մատուցած արվեստից, ճաշակելով տարբեր տեսակի ուտեստեղեններ եւ անսահմանափակ խմիչք։ Մուտքին նվեր ընդամենը 125 դոլար։ Այնպես որ հիշեք, ուրբաթ մարտի 10-ին, երեկոյան ժամը 7-ից 11-ը, Մանհաթենի The Park գեղեցկատես սրահը սպասում է ձեզ, որի հասցեն է 118 10-րդ պողոտա, Նյու Յորք, Նյու Յորք։ Տեղերը նախորոք ապահովելու համար կարող եք հեռաձայնել 212-689-5307 հեռախոսահամարով կամ գործածել info@armeniafundusa.org էլեկտրոնային հասցե։ Ըստ Հայաստանի Հանրապետության կառավարության նառընթեր պետական եկամուտների կոմիտեի տվյալների 2016 թվականին որպես մարդասիրական օգնություն Հայաստանի Հանրապետությունը ներմուծվել մոտ 7.5 միլիոն տոննա ապրանք, որի արժեքը կազմել է շուրջ 45.5 միլիոն դոլար։ Ստացված օգնության ապրանքները քիմիական, արդյունաբերական եւ գյուղատնտեսական ապրանքներ են, մեքենաներ եւ տարբեր տեսակի սարքավորումներ։ 2016 թվականին Հայաստանին տրամադրված մարդասիրական օգնության 21%-ը Միացյալ Նահանգներից է, 24%-ը Եվրամիության երկրներից, 17%-ը Շվեյցարիայից, 14%-ը Չինաստանից։ Ըստ ֆինանսների նախարարության տվյալների 2015 թվականի համեմատությամբ մարդասիրական օգնության քանակը 2016 թվականին շուրջ 21%-ով ավել է եղել։ Հարգելի բարեկամներ, ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վերջին նկարահանումները սինեմատոգրաֆիկ ոճով։ Կարող եք օգտվել մեր ծառայությունից ձեր հարսանեկան ծննդյան մկրտության եւ այլ անձնական տոնակատարությունների համար։
Ստամբուլի Ֆերի գյուղի հայկական Մերամեջյան վարժարանի 7-րդ դասարանի աշակերտ Մասիս Քարան հնարավորություն է ստացել մասնակցելու Միացյալ Նահանգների ՆԱՍԱ-ի Քենեդի Տիեզերական Կենտրոնի Տիեզերագնացության կրթական ծրագրին, ասել է Ստամբուլի Մերամեջյան վարժարանի տնօրեն Արփի Մանուկյանը. Մասիս Քարան կրթական այս ծրագրին մասնակցելու համար ընտրվել է քիմիայի, ֆիզիկայի, մաթեմատիկայի իր բացառիկ գիտելիքների շնորհիվ. Ըստ տնօրենի 13-ամյա աշակերտի գիտելիքները համապատասխանում են համալսարանական տարիքի ուսանողների գիտելիքներին. Մասիս Քարայի ունակությունները բացահայտել է նրա շախմատի ուսուցիչը, նրան ուղարկել է Ստամբուլում գործող հատուկ կրթական կենտրոն, որտեղից էլ աշակերտը ընտրվել է ՆԱՍԱ-ի կրթական ծրագրին մասնակցելու. Մասիս Քարայի մեծ հայրիկը թուրքական դպրոցի փոխտնօրենն է, գրում է Էրմենի Հապերը. Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են Արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։ Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը անցկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի վնասների հետևանքները վերացնելու համար բոլոր այն անձիկ, ովքեր ցանկանում են բարեգործություն կատարել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը, կարող են դրամական փոխանցումներ կատարել հետևյալ բանկային հաշիվներին. Սպասարկող բանկ, Արցախ բանկ, Փակ բաժնետիրական ընկերություն, հասցե, Կիևյան փողոց 3, Երևան, Հայաստան, Swift, ARTSAM 22, ստացող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ֆինանսների նախարարություն, հաշվե համարը 22300110153200։ Ապրում եմ, որ քեզ սիրեմ, շուրթերը թամփուրեմ ու ձեռքդ միշտ ես բռնեմ, ցավերդ ես ինձ վերցնեմ, սիրեմ, գուրգուրեմ, սիրտդ սիրով լցնեմ, երջանկացնեմ իշտ քեզ հետ ավետ այսպես։ Իմ կողքին փայլես դու, իմ ցագուին ես, անգին ես, խոստացիր, որ իմ ես կուզենամ, իմա կողքից լինես, որ քեզ տանեմ երկինք, շոյեմ գրկեմ կրկին, նստած ես ես քարին, փչում ա մեղ քամին, օ՜, քամին փչի, քարինց յարինց կողքին, քարինց փչում է հովը, Սարից կանչում է սիրահարի, Կամի պչի, Սարից մենակ եմ կոգնել է, Ինձանից լույս դու իմ այս հաճապի։ Իմ սիրած յարը, չինար է տանջանքները, Սանդատար են, որեցոր կես կասում եմ, Որեցոր ինձ կանչում է, Որեցոր եմ առած ինձ առած կես, Աչկերը տխուր են, առանց ինձ առանց կես, Աստերը մարուվ են, առանց ինձ առանց կես, Ովերը ծուրտ են, առանց ինձ առանց կես, Աստերը կուտ են, առանց ինձ առանց կես, Սև աչկերը տխուր են, առանց ինձ առանց կես, Աստերը մարուվ են, առանց ինձ առանց կես, Կամի ծողտիր, մին ճարը դուրսը ծուրտեր, Աչարը ներսս բուչ է, ինչ ան է, Գործաբերս ես դուրս արան է, Հեղում զուրն է, Հշում է ճահեն էր են, սիրում է, ուրախ զվատ պատպանում է։ ժամերով, դարերով, կեզ ես սպասում է։ Մենակ եմ ես արի մոտը սեղի կողքս, կողքս սապա հովա, հովա զովա մեղ քամիա, կարծես կողքս տամքս, նվիր եմ կես սիրտս, սպասում եմ անամբեր բեր, արցուկներ բեր, շպիտներ բեր, կես բեր, ինչ էլ բեր է սիրտը, սպասում ա կես տեկուսի մամենակ ես մեղավոր եմ ես, սենց նայում
Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Արձագանք հեռուստանկերությունն է։ Անցյալ կիրակի Նյու Ջերսիում բացվեց նոր մեկօրյա հայկական վարժարան։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում մեր պատրաստած հաղորդումը այդ մասին։ Փետրվարի 5-ը դարձավ պատմական օր Նյու Ջերսիի հայ համայնքի համար։ Բացվեց մի փոքրիկ հայկական օջախ, հայկական մեկօրյա վարժարան արևելահայ լեզվով։ New Jersey Cliffshead Park-ի 200 Winston Drive-ի գեղեցկատես շենքի լուսավոր սրահներից մեկում մի խումբ ծնողներ իրենց երեխաներին արձանագրեցին նորաստեղծ հայկական վարժարանում, հուսալով, որ հայկական դպրոցը կօգնի իրենց զավակներին պահպանելու հայոց լեզուն և ինքնությունը։ Ինչ շատ կարևոր էր, որ իրանք սովորեին հայերեն կարդալ, գրել, իրանք իրար հետ հիմա սկսել են մենակ անգլերեն խոսալ տանը, ու ինչ շատ դժվար էր իրանք ստիպել, որ իրանք հայերեն խոսալ, ես ուզում էի, որ իրանք շփվեին հայ երեխեքի հետ ու սովորեին լեզուն ու շարունակեին խոսալ ու հայոց պատմությունը։ Այո, ծանոթանալ շատ հայկական մեր սովորույթներին ու տրադիցիաներին։ Ստեփան, դու ինչ կարծիք ես։ Ես շատ ուրախ եմ, որ մեր Հայաստանի լեզվով նոր դպրոց է այստեղ բացվում և այսպիսի դպրոց այստեղ դեռ Ամերիկայում դեռ չենք տեսել և շատ ուրախ ենք դրա համար և իմ տղան շատ անգլերեն չի փորձում խոսել, շատ աշխատում, մենք հուսով ենք, որ սա իր լեզուն կբացի հայերեն լեզուն։ Այո, այո։ Շատ լավ, միանշանակ, գիտեք, ասենք մենք դժբախտաբար են բախտավորների չենք, որ Կալիֆոռնիայում կան այդ հնարավորությունը, այնտեղ եւ արևելահայերեն եւ արևմտահայերեն հսկայական քանակի հնարավորություններ կա, բայց ժամանակն է թելադրում իր պահանջը։ Եթե կան ուրեմն արևելահայ աշակերտներ շատ եւ ծնողներ ցանկություններ, ուրեմն փորձենք տեսնենք ուր կհասնենք։ Փորձենք, կարևոր է շատ, որ իրանք իմանան իրանք իրանց լեզուն, իրանք որտեղից են իրանց պատմությունը ու շփվեն այդ նույն մարդկանց հետ։ Վարժանի առաջին օրը արձանագրվեց 8 աշակերտ, բայց կազմակերպիչները դոկտոր Սվետլանա Ամիրխանյանի գլխավորությամբ համոզված էին, որ ժրաջան եւ որակյալ աշխատանքի դեպքում աշակերտների թիվը կկրկնապատկվի եւ կերապատկվի։ Մանավանդ որ որոշ ծնողներ այցելել էին ծանոթանալու դպրոցի ուսուցման ծրագրերի եւ պայմանների հետ։ Դե իմ նպատակը այն է, որ կուս շատ-շատ մեծ ցանկություն ունեմ, որ թոռնիկս խոսի հայերեն լեզվով։ Ես նույնպես շատ ուրախ եմ, որ կա այս հնարավորությունը, որ ստեղծվել է այս միջավայրը, որպեսզի երեխաները կան սովորեն հայերենը, գրականությունը, լեզուն եւ պատմությունը հայկական միջավայրում, ընկերներ ունենան եւ դա շատ կնպաստի նրանց հետագա զարգացմանը։ Այո, նախ աշխարհի մեջ ընդունված ենք, որքան լեզու գիտես, այդքան մարդ ես, չնայած որ մենք բոլորս հայ ենք, շատ մեծ պրոբլեմ ունենք մեր զավակներին այս երկրում հայերեն լեզուն նույնիսկ պահելու։ Ուրեմն եկեք շնորհակալություն հայտնենք կազմակերպիչներին, հատկապես դոկտոր Ամիր Խանյանին, որ ամեն ջանք կփութա և կփորձի պահպանել այս նոր ստեղծված դպրոցը, մեծանա, զարգանա, որպեսզի մեր զավակները և լեզուն սովորեն, և միևնույն ժամանակ իրար հետ ընկերություն ունենան։ Պատմությունը սովորեն հիմնականում, ամենակարևորը, որ ոչ մի տեղ հայերեն պատմությունը չեն լսի երեխան ինքնուրույն։
Դպրոցի առաջին օրը մինչ ծնողները զբաղված էին իրենց զավակներին արցանագրելով, երեխաները սկսեցին դասընթացը արեստավարժ մանկավարժներ Հրիպսիմե Հարությունյանի և Անահիտ Մաթևոսյանի շնորհիվ. Հարց և պատասխանի տարբեր տեսակի հետաքրքիր դասընթացների միջոցով երեխաները այնպես կապվեցին իրար և ուսուցիչներին, որ դասավերջին չէին ուզում տուն գնալ. Իդեպ դպրոցը դասավանդելու է Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության հատուկ սփյուռքային երեխաների համար մշակված ծրագրով, որն էլ իրագործում է դպրոցի տնօրենուհի և հայերեն լեզվի մասնագետ, ամերիկյան դպրոցում ուսուցչուհի Հրիպսիմե Հարությունյանը։ Ուրեմն հարգելի ընկեր Հրիպսիմե, ես որպես նաև հաշակերտի հայր, ես դեպքում շատ ուրախ եմ այսօրվա համար, այսօրվա դպրոցի հաստատման համար և հատկապես ձեր դժվար գործ ստանձնելու համար, հայերեն լեզուն, հայերեն ուրեմն մշակույթը, գիրուգրականությունը, պատմությունը մեր զավակներին սովորեցնելու համար և միևնույն ժամանակ փորձելու կառավարել այս ամենը դպրոցը, որ բավական ուրեմն դժվար գործ է երեխաների հետ, հատկապես 4-5 տարեկանից սկսած, դա մեծերի հետ գուցե ավելի հեշտ է։ Մի բան գիտեմ, որ երկար տարիներ Բրուքլինի արդեն դպրոցում այդ փորձառությունը ունեիք, չհաշված չեմ խոսում հայաստանյան ձեր տարիների ուրեմն այնտեղի հնարավորությունների մասին, այսինքն ամերիկյան կյանքի մեջ արդեն Բրուքլինյան դպրոցում որպես ուսուցչուհի, հետո տնօրենուհի այդ փորձառությունը ունեք, ինչ սկզբունքով եք առաջնորդվելու և ինչպես եք մեր այս Նյու Ջերզիի հայ զավակներին փորձելու դաստիարակել։ Շնորհակալություն Արաջան, ուրեմն իհարկե լծվում եմ մի գործի, որին բավականին ծանոթ եմ, տարիների փորձս եմ ուզում ներդնեմ, որպիսի չկորի և մեր երեխաներն է ստանան այն, ինչ որ պետք է ստանան։ Ես ուզում եմ, որ մեր կրթօջախը, որը ինչպես ասեցի, ուրախություն է այսօր, տոն է մեզ համար, որովհետև մի նոր կրթօջախ էլ բացվեց և դրանով նաև նորից ուժեղացանք, որովհետև մենք այս տարիների ընթացքում շատ նպատակահարմար պահեր են ստացվել, բայց այսպես չի եղել, որ մի անգամից, ասենք, ցանկությունը մի անգամից իրականանա, բայց այսօր այդ օրն է, իրականացավ, և փորձը, որը ունենք, ուզում ենք ներդնենք, որ ոչ միայն, ասենք, իմ դեպքում public դպրոցների համար, ես կրթում եմ high school-ում, երեխաներ ամեն դասարանում ունեմ 30-ից ավել աշակերտ ամերիկյան դպրոցներում, բայց ես երբեք, ինչպես Գարեգին Նժդեհն է ասում, գլուխդ բարձին դնել, քնելուց առաջ մտածիր ինչ ես արել ազգիդ համար։ Այս մեկ օրը ուզում եմ տրամադրել, ընդհանրապես այս մշակութային կրթօջախ ուզում ենք, որ ծառայի մեր երեխաներին, որ կրթենք հայեցի ոգով երեխաներ, որ նրանք ունենան իրանց ինքնության բանալին և կարողանան տիրապետել, հասկանան դա ինչ է, արժեքավորեն այն և ամբողջ հայկական արժեհամակարգն ենք ուզում տանք, որի մեջ մտնում են մշակույթը, պատմությունը, լեզուն, գրականությունը և դրանով նաև ուզում են, որ մեր երեխաները նաև այն դուրը բացենք նրանց համար հայեցի գիտակցության, այն դուրը բացենք, որտեղ նրանք նաև կտեսնեն այս կրթությունը, այս կտիրապետեն իրենց ինքնության բանալիներին և կդառնան ոչ թե միայն պիտանի մարդ մեր հայրենիքի, այլև ամբողջ աշխարհի համար։ Եվ մենք դրանով կարող ենք հպարտանալ, որովհետև մենք կգնանք, բայց մեր գիտությունը, իմացությունը կմնա մեր սերունդներին, երեխաներին։ Շատ ճիշտ ես, Հրիպսիմե, գիտես, ընդհանրապես գուցե ամերիկյան աշխարհի մեջ ասենք փորձել կրթել հայեցի, դա իհարկե շատ մեծ բան է, գուցե հայկական նկատառումներով մեծ բաների չհասնեմ, որովհետև ամերիկյան կյանքի մեջ է, բայց մի շատ կարևոր բան կա, որ եթե մեր զավակները որևէ տեղ պիտի հասնեն, պիտի գիտեն իրենց արմատները, իրենց պատմությունը, յուրաքանչյուր նույնիսկ ծնող, որքան որ հայեցի դաստիարակված լինի, հայ լինի ինքը, ամերիկյան կյանքի մեջ իր առօրյայի մեջ գուցե չի հասցնելու երեխային տա այն, ինչ որ պիտի տա այս դպրոցը, իր պատմությունը, իր ազգերի հերոսները, ազգի պատմությունը, վերջնաշորով լեզուն, տարերը, գրականությունը, դրանից միայն օգուտ է լինելու երեխային իրեն հետագա հասարակության համար։
ակամայից հիշեցի մի այսպիսի բան, որ որևէ տեղ, որ նոր բնակություն է հաստատվում, անկախ լինի օտարության մեջ, թե Հայաստանի մեջ անգամ, նոր բնակություն, որ հաստատվում է, մարդիկ առաջի բանը, որ փոքր զավակներ ունեն, հավաքատեղի են ուզում ստեղծել, որպեսզի այդ երեխաները կոչեցյալ դպրոցը, որտեղ ուսանեն իրենց, որտեղ մարդիկ կրթություն ստանան։ Ինչ կուզենաք ասել, ինչով կարող եք գրավել մարդկանց, այնակ հնարավորությունը ձեզ, որպեսզի փորձեք գրավեք։ Այո, ես կցանկանայի դիմել մեր հանդիսատեսին և ասել, որ յուրաքանչյուր հայ պետք է ներդրում անի օտարության մեջ, որպեսզի մեր զավակները կրթվեն և մնան հայ։ Դրա համար էլ հանձինս դրան էլ ստեղծվել այս կրթօջախը։ Եվ ես կոչ կանեի, եթե կան Նյու Ջերսիում հայեր, որոնք դեռ չեն լսել լրատվությունը, գովազդը, խնդրում եմ միացեք մեզ, որովհետև դպրոցի շուրջ պետք է միախմբվի նաև համայնքը։ Խնդրում եմ, եղեք ակտիվ, եղեք, ինչ ասեմ, հետևողական, որպիսի ես վստահ եմ ձեր երեխաները ստանան այն կրթությունը, որը նրանց հայ կպահի և որոնք նրանց հայեցի կեցվածքը նրանց կտա նրանց ինքնության բանալին։ Շնորհակալություն Ռիպսիմե, ես ուրեմն ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել այս հրաշալի օրը, առիթը, այսօր դպրոցի առաջին օրը, և վերջապես ուզում եմ մեր հեռուստադիտողին ասել, որ սիրելի հեռուստադիտող, կապ չունի դա այս դպրոցն է, որևէ դպրոցն է, արևելահայ դպրոց է, արևմտահայ դպրոց է, յուրաքանչյուր հայ պարտավոր է իր զավակին տանել դպրոց, հայկական դպրոց, որպեսզի ստանան հայեցի կրթություն, հայեցի դաստիարակություն։ Այս վարժանի ստեղծման մտահղացումը և իրականացումը դոկտոր Սվետլանա Ամիրխանյանինն է, որը շուրջ 16 տարի ղեկավարելով Բրուքլինի հայ համայնքը, ստեղծելով Բրուքլինի հայկական վարժանը, իր փորձն ու հնարավորությունը ներդնելով դյուրությամբ, ստեղծել է Նյու Ջերսիում նմանատիպ կառույց ի նպաստ մեր ազգի մանուկների հայապահպանությանը։ Հարգելի դոկտոր Ամիրխանյան, ուրեմն ինչպես միշտ դուք ձեր բարձունքի վրա եք, թույլ տվեք նախ շնորհավորեմ ձեզ այս հրաշալի առիթով, պաստորեն Նյու Ջերսիի մեջ հայկական դպրոց բացվեց այսօր, այս կիրակի օրը, և հիմնական, ինչպես նախորդ հայտարարության մեջ էլ ասում էին, շեշտը դրված է արևելահայ լեզվի վրա։ Ոչ թե որևէ առաջնություն տալու արևմտահայ լեզվին կամ արևելահայ լեզվին, այլ մի լեզու, որտեղ որ մարդիկ կան և ժամանակն է թելադրում իր պահանջները։ Այո, բավականին մարդիկ են հավաքվել այսօր, ինչպես առիթ ունեցան, տեսնելու հայաստանցիներ շատ կան, որոնք ուզում են հայաստանյան ուղղագրությունը նաև պահպանվի։ Ես տարբեր ինտերվյուներ դպրոցում և Հովհաննիսյան լինի և եկեղեցիների տարբեր դպրոցներում միշտ հարցրել եմ, ինչու արևելահայ դասարաններ չեն բացում, որտեղ կան մարդիկ և պահանջը կա, եթե պահանջը կա, ուրեմն պետք է քայլես պահանջի հետ։ Հիմա նախ դրա համար ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որտեղ մինչև ձեզ բավական ծնողների հետ հարցազրույց արեցինք, և բոլորի առաջի բանը այն է, որ հայաստանյան մեր սովորած լեզուն կուզենք, որ նաև մեր երեխաները խոսեն, և նաև հայոց պատմությունը, և այլ, և այլ, և այլ բանը։ Ուրեմն, ես գիտեմ, որ դուք արդեն 20 տարվա փորձառություն ունեք Բրուքլինում հայկական դպրոցի, և ձեզ համար այդ իմաստով բոլորովին դժվարություն չկա, դուք արդեն ճիշտ միանգամից հիմա որ տեսա արդեն կարծես պատրաստի դպրոց լինել, ինչու որոշեցիք Նյու Ջերսիում և ինչ ընթացքի մեջ է այսօր։ Ուրեմն նախ առաջինը պետք է շնորհակալություն հայտնեմ ձեզ, Արայիկ ջան, որտեվ այն, որ այսօր մենք սկսեցինք այդ դպրոցը, ձեր լուման էլ կա մեջը, ձեր աշխատանքն էլ կա մեջը, ձեր հայտարարությունները և այլն, որոնք դուք մեզ օգնեցիք, և պետք է ասեմ, որ 20 տարի է, որ ես հայկական գաղութի մեջ, այսպես ասած, արդեն ակտիվ եմ, սկսած Սեն Գրեգորի եկեղեցից, Տեր Մարտիրոսի հետ, որ այնտեղ կոմիտեի մեջ է, հետո արդեն Բրուքլինի գաղութի նախագահանեի և Չերլեզինեի, և այնտեղ դպրոցը ստեղծեցի, և 12 տարի այդ դպրոցը պահեցի, և այդ դպրոցը ստեղծվեց մի աշակերտով, և հասավ ինչև 50-ի։
հիմա փոխանցել եմ այդ դպրոցը, այնտեղ ծնողներ կան, երիտասարդ եւ այլն, ամեն ինչը տեղը տեղին է, տեղը գտնված է, ամենակարևորը որ տեղը լինի, որտեղ տեղը գտնել է ռենտը։ Մենք շատ տեղեր փոխեցինք այնտեղ եւ դա շատ վատ էր, բայց հիմա արդեն կաննավոր դպրոցի մեջ ամեն ինչը ունի մեջ դրված, ամնում ամենակ չփչացնեն։ Այդ կշարունակվի։ Եվ ես ինքս Նյու Ջերսիում եմ ապրում արդեն, ինչքան 16 տարի է Նյու Ջերսիում եմ ապրում։ Այսինքն այդ 12 տարին ես Նյու Ջերսիից գնում էի Բրուքլին, որովհետև երկու լեզվով թերապետող մարդ եւ հայերեն եւ ռուսերեն, այնտեղ ռուսախոս հայեր էին մեծամասնությամբ եկած Ադրբեջանից, Վրաստանից եւ այլն, շատերը բացարձակապես հայերեն չէին խոսում, եւ դա մի քիչ ուրիշ բան էր, ուրիշ պահանջարկ էր։ Հիմա իսկ եւ արդեն փոխանցեցի այդ էստաֆետան եւ կարծես թե հանգստացա 1-2 տարի, բայց տեսնում եմ, որ այստեղ արդեն Նյու Ջերսիում եմ անցկացնում կիրակի օրերը, գնում եմ եկեղեցի կամ միջոցառումներին եւ տեսնում եմ, որ բավականին հայաստանցիներ կան եւ երեխաներ են Հայաստանից, եւ ես մտածեցի ստեղծել այդ դպրոցը, որովհետեւ երեխաները պետք է հավաքել եւ թող հայությունը մեջները լինի եւ ապագայում մասնակցեն բոլոր եկեղեցական միջոցառումներին, այն մյուս դպրոցները գնան համերգներով, իրենք կգան այստեղ, փոխանակումը կլինի։ Կարևորը հայությունը պահպանելը մեջն է, որովհետեւ երբ որ երեխան դպրոցից դուրս է գնում, ծնողներն էլ հայ մտնողի միջավայրից կտրվում է, եւ դա կորուստ է։ Մենք հայերս արդեն անգամ կորուստ ենք ունեցել, որ նորից կորուստներ չպետք է ունենան, եւ մեր հիմնական գանձը, որ մենք հայերս ունենք, դա մեր երեխաներն են, դա է մեր ապագան։ Եվ այս երեխաները շատ ակտիվ են, շատ աշխուժ են, եւ ես հույսով եմ, որ այս մեր դպրոցը մեծ ապագա կունենա, որովհետեւ արդեն սկսեցինք 8 երեխայով, հենց առաջին օրը արդեն 8 երեխա եկա, եւ նորից երեխաներ կգան, անշուշտ ես համոզված եմ, նախ 8-ը շատ լավ թիվ է, այնպես որ հաջողություն կլինի։ Եվ ամենակարևորը, որ մենք ունենք շատ բարձր մակարդակի ուսուցիչներ։ Մեր դպրոցի տնօրենուհին Ռիփսի Մեհարությունյանը, որը նաև հայոց լեզվի դասատու է եւ արվեստի, ինքը պետք է ասեմ, որ արվեստի դասերն էլ պետք է դասավանդի, եւ բանաստեղծուհի, ինքը բանաստեղծուհի է, ունի գրված, հրատարակված գրքեր, ինքը անդամ է Հայաստանի գրողների միության եւ նկարիչների միության անդամ է, այնպես որ շատ բարձր մակարդակի, շատ բարձր պրոֆեսիոնալ անձ է, եւ ես շատ հպարտ եմ եւ ուրախ եմ, որ ինքը համաձայնվեց, որպեսզի գա այստեղ ամեն կիրակի Մանհեթենից, ու պետք է գա այստեղ դասավանդի։ Եվ մյուս ուսուցիչը Տեկին Անահիտ Մաթևոսյանը, որը նաև ունի բարձրագույն մանկավարժական կրթություն, եւ ինքը Լեովին թերապետում է նաև ֆրանսերենին եւ իտալերեն լեզուների, շատ բարձր մակարդակի մասնագետ է։ Եվ ուզում եմ ասել, որ արդեն երբ որ մանկավարժ են իրենք կրթությամբ, անցել են այսպես ասած մի դպրոց, որը իրենց տալիս է հնարավորություն պարապելու թե փոքրերի թե մեծերի հետ, եւ մենք պետք է ունենանք, բացի այն երեխաներից, որոնք հայերեն են խոսում տանը, մենք ունենք նաեւ երեխաներ եւ մեծահասակներ, որոնք հայերեն չեն խոսում, օրինակ ամուսնալություններ կան, երբ որ կինը ռուս է կամ ուրիշ ազգ է, օտար է եւ ուզում է հայերենը սովորել, այնպեսի մի քանի հոգի ունենք, աշակերտներ պետք է լինեն, այսինքն մեծահասակների համար հայոց լեզուն պետք է դասավանդվի, եւ բացի դրանից մեր ամբողջ մոտեցումը երեխաների նկատմամբ մի քիչ տարբերվում է, որովհետև մենք ուզում ենք նաև մտցնել մեր դասընթացքների ժամանակ թատրոնը, բեմադրությունը, որովհետև այդ ժամանակ, այդ դիալոգների ժամանակ, որ իրար հետ խոսում են, դա ամերիկացու ասած թիմ վորք է, իրար հետ են աշխատում, խոսակցականն է զարգանում, հետո նկարչությունը տրվում է ոչ թե նկարչություն այս նկարչություն, բայց բոլոր, այսինքն իրենց այդ ձերքի աշխատանքները նվիրված են լինելու եւ կապված են լինելու մեր պատմական
ինչ-որ տարեդարձների հետ, մեր հայոց պատմության հետ, այնպես որ այդ ամենը նպաստելու է, որ երեխաները ավելի լավ կապեն հայոց պատմության հետ, և անշուշտ երեխաներ են, իրենց պետք է աշխուր շարժվել կամ ինչ-որ մի բան, դրա համար մի փոքր ընդմիջումներին, յոգայի դասերի նման բան պետք է տրվի իրենց, ինչ-որ պեսի վարժություններ, որպեսի իրենց լավ զգան, և մենք հույս ունենք, որ նաև գիտեք ապագայում, որ ամենալավ հանգիստը մտավոր աշխատանքի, դա երբ որ դու փոխում ես աշխատանքի ձևը, այսինքն մեկ ուրիշ բանով է զբաղում, եթե իրենք 4 ժամ զբաղում են հայոց լեզվով, այդ ընթացքում 15 րոպե իրենք կարող են ֆրանսերեն, ասենք թե ինչ-որ բան է, արտահայտություններ սովորել, խաղի նման, այսպես խոսակցական ֆրանսերենը, այդ կլինի իրենց համար այսպեսի մի փոքր վարժություն. Եվ ինձ թվում է, այդ ամենը շատ հաճելի կլինի, համենայն դեպս երեխաները, որոնք այսօր եկան, ես տեսնում եմ, որ մեծ հաճույքով է նստում, ոչ մեկը տվտվոց, նվնվոց չկա, չի լացնում, չի ասում, ուզում եմ մամային, ուզում եմ պապային, ուզում եմ տուն գնամ, ոչ մեկը, մեկը ոչ, պապային հիշեց, ոչ տատիկին, ոչ իման, շատ իրաց լավ են զգում, այնպես որ ես հույսով եմ, որ մեր դպրոցը, քանի գնա ավելի շատ աշակերտներ կունենա, և ինձ թվում է, որ մեր Նյու Ջերսի մեծ գաղութը Թեքեյանի, համազգայինի և բոլոր եկեղեցիները ուրախությամբ կունենան մեզ ապագայում, որ մենք պետք է տիկնիկային թատրոն անենք, մեկ հույսով մյուս տարի կամ մեկ տարի հետո կկարողանանք այցելել և իրենց էլ հրավիրել մեզ մոտ ներկայացումներով։ Գիտեք ինչ է հետաքրքիր, հիմա որ խոսում եք, մտածեցի առաջի օրը, այսօր ես իմ զավակին էլ ինչպես տեսակ բերեցի այստեղ, դպրոցը արդեն կարծես կայացած է, աշակերտները կան, ծնողական կոմիտեն ստեղծվեց, ակամայից հիշեցի Իսրայելի պատմությունը 48 թվականին, երբ որ մեկ օրում ստեղծվեց այդ երկիրը, այսինքն ձեր ուզում եմ ասել գովաբանել ձեր փորձությունը, որովհետև ձեր փորձության շնորհիվ է, որ դպրոցը մի ժամամեջ կայացավ, այսինքն արդեն դասընթացները, ուսուցիչները, ծնողները, ծնողական կոմիտեն։ Այո, առաջին օրվանից դասը կա։ Շատ գովելի է, դա փորձառության արդյունքն է, անշուշտ, և երկրորդ կարևոր բանը ուզում եմ ասել ձեզ, որ անշուշտ այս շրջանում եկեղեցիներ կան և մեկ օրյա վարժարաններ ունեն, և շատ գուցե և նորմալ և բարձր և այն։ Սա այս ձեզ ստեղծած վարժարանը բոլորովին մրցակից չէ այդ եկեղեցիների բաժան, ինչու ասեմ, որովհետև ոչ թե միայն արևելահայ լեզվի տարբերությունն է, որ այնտեղ կա և չկա ասենք, այլ նաև այն, որ ես այսօր տեսա շատ մարդկանց, որոնց ցավոք սրտի ընդհանրապես չեմ տեսնում հայկական կյանքի մեջ, հայկական տարբեր գաղութներում, ուրեմն այս հնարավորությամբ դուք ստեղծել եք նաև մի ճանապարհ այդ հայության մեջ չերևացող հայերին ներգրավել հայկական կյանքի մեջ։ Այո, դա է, որ ես ճիշտ նշում էի, որովհետև երեխաները, որ չեն մասնակցում, ծնողներն էլ չեն մասնակցում։ Դա շատ հետաքրքիր է։ Չեն ուզում կորցված լինեն։ Այո, հիմա ծնողներից մեկի հետ խոսում եմ, ասում է, ասեց երեխայից փորձնական եմ բերել, արդեն տանը ինքը բոլորովին հայերին չի խոսում, չնայած իրենք հայաստանցի են ծնունդով, և որևէ տեղ, որևէ բանին փորձել են, չի գնացել, չի սովորում, ասեց բերենք տեսնենք, եթե կմնա։ Օրվա վերջում հարցրեց ինչպես ես, ասեց սիրեցի, ասեց փառք ասում, ինչ լավ է, ուրեմն այսինքն տեղ եղավ, որ պիտի կապի, ընկերներ պիտի ստեղծի, իմ նպատակ ասում է երեխաս լեզուն սովորի, ազգի պատմությունը գիտենա, և ամենակարևորը հայ ընկերներ ստեղծի։ Այո, այո, դա շատ կարևոր այս իմաստով։ Եվ հիմա այդ ծնողներ ավելի ակտիվ կլինի ամբողջ կյանքում, գիտեք, ուրիշ համերգներին, ուրիշ թատրոններին, ուրիշ միջով, նույնիսկ պետք է ասեմ, այստեղ մենք հայկական խանութ ունենք Արևելին, արդեն մի քանի ծնողներ ամիջապես ընդմիջմանը պետք գնում են այդ խանութը, որպեսի հայկական ապրանքներ առնելու, այնպես որ ինչ-որ տեղ հայությունը, որ մի քիչ աշխուժացնեմ ես մի փոքր, արդեն կհամարեմ, որ իմ ուզածը հասել եմ ինչ-որ նպատակին, գիտես, դուք հայությունը աշխուժացնում եք 20 տարի տարբեր ձեր դպրոցով, համայնքով, երիտասարդ տղաներ հայտնաբերելով, հիմա էլ, այսինքն դուք ինչպես միշտ հայտնագործությունների մեջ եք և նպաստ ազգի և միավորման, աշուշտ ձեր ուժերով, ձեր միջոցներով, ձեր հնարավորություններով դա ոչ մեկը չի կարող ուրանալ, որ դուք այդ ամենը ինչ-որ արել եք, ստեղծել եք, ներդրել եք ձեր այդ ուրեմն բոլոր հնարավորությունները։ Ես դրա համար ուզում եմ ձեր շնորհակալություն հայտնել,
եւ ուզում եմ մաղթել ձեզ հաջողություն, որովհետեւ ըստիս եւ միշտ ասել եմ, դպրոցը ամենակարևոր բանն է, եթե չլինի դպրոց, չլինի ազգը, չլինի եկեղեցին, չլինի կառույցը։ Բայց ավանդական մի հարց եմ ուզում տալ, ինչպես ասենք արևմտահայ դպրոցներում հարցնում եմ միշտ, եթե արևելահայ աշակերտ գա, ինչ պիտի արեք։ Հիմա եթե ձեզ մոտ արևմտահայ աշակերտներ գան, ինչ պիտի արեք։ Նախ սրտաբաց կունթունենք, շատ ուրախ կլինենք, եւ ինչու ոչ, մեծ սիրով կարող ենք այդպիսի դասարան բացել, կազմակերպել, եթե իրենք ուզում են որպեսի արևմտահայ լեզվով սովորել, մեծ սիրով, բայց կարող է նաեւ իրենք ուզենան գալ այստեղ, որովհետեւ ուզում են իմանալ արևելյան հայաստանյան լեզուն, որտեղ ենթադրենք ուզում են գնան Հայաստան ճանապարհորդելու, եւ կուզենան մի քիչ ավելի լավ այս բարբարը իմանալու, մեծ սիրով, թե մեծահասակներ լինեն, որոնք հայերեն չգիտեն, թե երեխաներ լինեն, մեծ սիրով մենք այդ ամենը կանենք։ Եվ պետք է ասեմ, որ այս դպրոցի համար, այսինքն ստեղված է, դուք գիտեք, որ ես ունեմ Infoundation-ը, Direct Health Armenian People, որ ես Armenian Youth Talented Competition-ը, որ անցկացնում եմ համերգները եւ այլն, երեխաներին տանում եմ Հայաստան, բայց բացի դրանից սրա համար, այս դպրոցի համար, որտեղ դա առանձին է, ստեղծված է առանձին կազմակերպություն, որը կոչվում է Armenian American Educational Cultural Association, որտեղ educational եւ cultural երկուսը իրար հետ ավելի շատ education-ի վրա, որտեղ այն մեկ կազմակերպությունը ավելի եւ Հայաստանին օգնելու էր համասարաններին եւ այլն հիվանդանոցներին, մի քիչ տարբեր էին այսինքն նպատակները, այստեղ ավելի շատ education-ն է, այսինքն ուսումը եւ culture, այսինքն մեր մշակույթը, եւ պետք է ասեմ, որ դա շատ կարեւոր է, եւ գիտեք ինչ է, պետք է ձեզ հիմա կարդամ մի արտահայտություն, որը Չերչիլն է ասել, շատ դուրս եկավ: We make living but what we get, but we make a life by what we give. Yeah, okay. Հիմա մենք ինչ որ ստանում ենք, դրանով ապրում ենք, բայց կյանք ենք ստեղծում, կյանք ենք տալիս, տալով, նվիրելով, եւ երբեք նվիրող ձեռքը չի դատարկվում, երբեք չի նվազում այն մարդու գրպանի մեջի փողը, ով որ նվիրատվություն է տալիս։ Այնպես որ երևի մենք անշուշտ օգնության կարիք կունենան գաղութի կողմից, եւ պետք է ասեմ, որ նաեւ այս երեխաները, որոնք մեզ մոտ սովորում են, իրենք ապագա դոնորները կլինեն, որովհետեւ դա շատ կարեւոր է, մենք պետք է պահպանենք մեր եկեղեցիները, մեր դպրոցները, մեր մայր հայրենիքը պետք է պահպանենք, որովհետեւ ինչպես էլ անենք, Հայաստանը դիասպորայով է ապրում։ Այնպես որ ես շատ ուրախ եմ, արա, որ այսօր մենք սկսեցինք այս լավ աշխատանքը, եւ հույսով եմ, որ նորից կհանդիպենք, եւ դուք էլ մեր մասին բարի լուրեր կիմանաք, կտեսնեք մեր հաջողությունները, եւ խնդրում եմ, լուր տարածեք ձեր բոլոր ծանոթներին, ասեք, որ այսպիսի միջոցառումներ են արվում, այսպիսի լավ դպրոց կա Նյու Ջերսիի մեջ, Նյու Ջերսիի երեխաների համար եւ մեծերի համար, հայոց լեզվի դասեր կան, որ չեն խոսում հայերեն։ Այնպես որ խնդրում եմ, անպայման տարածեք մեր մասին բարի լուրեր։ Շնորհակալություն։ Շատ լավ, ես Չերչիլի խոսքերից ոգերված ուզեցի հիշեմ նաև մեր մեծ արևմտահայ մեծագույն բանաստեղծներից Վահան Թեքյանին, որ ասում է, ինչ մնաց կյանքում, այն ինչ որ տվեցի, այո, այն ինչ որ տվի անիկա ինձ մնաց, այսինքն այո, դալը շատ կարևոր է, եւ մանավանդ ազգային ձեռնարկների համար, հատկապես դպրոցի եւ նորաստեղծ դպրոցի համար, ես հուսամ, որ մեր ուրեմն հայրենակիցները, ովքեր դիտում են, պետք է գիտենան մեկ բան, որ այս դպրոցը այսօր ստեղծվեց, այսօր առաջի օրն է բացումը, բայց քանի որ առաջի տարին է, ամսին ամեն կիրակի դասընթացները, որ պետք է լինեն դրանը 12-ից 4-ը, ամեն կիրակի կարող են գալ եւ կարող են արձանագրվել ու մաս կազմել մեր այս նորաստեղծ եւ գեղեցիկ դպրոցին։
Ինձ մնում է ձեզ նորից ու նորից հաջողություն մաղթել, հարգելի դոկտոր Ամիրխանյան, ձեր գնահատել իմ բացառիկ հարգանքս ձեր հանդեպ, դուք գիտեք, որ ես բացառիկ հարգանք ունեմ ձեր հանդեպ, ոչ թե մենք բարեկամներ ենք, ոչ թե դուք օգնել եք Արձագանքին և շարունակում եք օգնել, այլ ուղղակիորեն ձեր անհատականությունը ազգի ծառայության, ազգի ստեղծման, որովհետև դուք նվիրյալ մարդ եք ազգի, դուք կարող եք ձեր կյանքը ձեր գործունեության մեջ դնել որպես դոկտոր, աշխատել, շարունակել և ավելի շատ դրան վաստակել, բայց դուք ձեր հիմնական գործունեությունը ծառայացրել եք ազգին և շարունակում եք դա անել առանց հոգնության, որտեղ ազգային ծառայությունը մեծ հոգնություն է, որոնց դա գիտենք, ովքեր ազգային գործունեության մեջ են։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում և խոստանում եմ ձեզ, որ ժամանակ առ ժամանակ կհանդիպենք ձեր դպրոցը, ոչ թե որպես ծնող եմ ասում, այլ որպես Արձագանք, և կներկայացնենք ձեր գործունեությունը, երեխաների ելույթը, և միևնույն ժամանակ կլուսաբանենք ձեր կատարած բոլոր գործողություններն ու աշակերտների հուսամ շատանալը։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Այն ծնողները, որոնք մտահոգ են իրենց մանուկների ինքնությամբ և հայապահպանությամբ, կարող են իրենց զավակներին բերել հայկական վարժարան։ Ամեն կիրակի ժամը 12-ից 4-ը։ Արձանագրությունը ամսավճարով է, $40 մեկ աշակերտի համար, 2 կամ 3 աշակերտների համար ավելի զղջով։ Դե ինչ, ևս ստեղծվեց մի հայկական տաքուկ օջախ, որը խնամքի և հոգատարության կարիք ունի։ Յուրաքանչյուր գործի հաջողությունը բանիմաց և գործունյա համախոհների մեջ է։ Տվյալ դեպքում, ինչպիսին է դոկտոր Սվետլան Ամիրխանյանը իր թիմակիցների հետ։ Հաջողություն ձեզ։ Thank you.
կատարի Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մեր հաղորդումը եթերում Արձագանք հեռուստաընկերությունն է։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանք ինքից գործող արա վիդեո ֆոտո ստուդիոն նկարահանում է հարսանյաս ծննդյա, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո և ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ և ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, Արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.vimeo.com/aravideophoto կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆիկ ոճում։ Ահա այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը ձեզ նվիրելով երաժշտական տեսահոլովակ։ Ցտեսություն մինչ նոր, հանդիպում հաջորդ շաբաթ։ Հելի ապոքանոյին բերզի դաբար, շովը գացերի